Բանակային ածնող շաբաթն ամփոփելու ժամանակն է բարի երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած կարևոր թեմաների մասին նախ համառոտ։ Պահեստազորայինները մարտական դիրքերում 25-օրյա վարժական հավաքների մասնակիցները առաջնագծում են հայրենիքի սահմանները պաշտպանելու առաքելությամբ։ Նվիրյալ հերոսուհիները անդրադարձ սեպտեմբերյան մարտերի ընթացքում անմահացած հայուհիների սխրանքին եւ մարտական կենսագրությանը։ Ռազմաուսումնական հաստատությունների աղջիկ կուրսանտները Զինուժի օբյեկտիվում զինվորականի մասնագիտությունն ընտրած գեղեցիկ սեռի ներկայացուցիչների ուսումնական առօրյան է։ Եվ մեծ հայրենականում հաղթանակի խորհրդանիշ դարձած հայ վետերանների շարքից ծննդյան 1 դարյա Հոբելյանը տոնող Վարոս Ավետիսյանն է պատմում անցած մարտական ուղու եւ հուշերի մասին։ Եվ այսպես հանրապետությունում մեկնարկած 25-օրյա վարժական հավաքներն ակտիվ ընթացքի մեջ են։ Դրանցում ներգրաված պահեստազորայիններն անցած օրերին հասցրել են լիարժեքորեն վերհիշել իրենց զինվորական մասնագիտությունները, ստանալ ռազմական նոր գիտելիքներ, ինչի շնորհիվ այսօր արդեն հրամանատարական կազմը նրանց է վստահում մարտական բնագծերի պաշտպանությունը։ Մեր նկարահանողում նաև շաբաթ զորամիավորման հրամանատարի ուղեկցությամբ այցելել է Հյուսիս Արևելյան առաջնագիծ, հանդիպել և զրուցել դիրքապահների հետ։ Վարժական հավաքների մասնակիցներն ամենայն լրջությամբ ու պատասխանատվությամբ են վերաբերվում իրենց առջև դրված խնդիրների կատարմանը, մյուս դիրքապահների հետ միասին առավելագույն զգոնությամբ պաշտպանելով մեր երկրի սահմանները։ Զորամիավորման հրամանատարի ուղեկցությամբ բարձանում ենք մարտական հենակետեր։ Առաջնագծում մեզ դիմավորում են մարտական հերթապահություն կրող ստորաբաժանման սպաներն ու 25-օրյա վարժական հավաքների պահեստազորայինները։ Դիրքի ավագ կրտսեր սերժանտ Ասատերյանը։ Գնդապետ Ալեքսանդր Ցականյանը 1+1 ողջունում է սահմանը զգող պահեստազորայիններին, հետաքրքրվում նրանց հոգսերով, ոգով ու տրամադրվածությամբ։ Օգտվելով ընձեռված հնարավորությունից մենք էլ զրույցի բռնվեցինք և ծանոթացանք 25-օրյա վարժական հավաքների շրջանակում բանակի շարքեր ամալերած պահեստազորայինների հետ։ 1983 թվականից զինված ուժերում։ Խոսելով վարժական հավաքի դրան ներգրավելու իր պատրաստակամության մասին, խորհրդային, այնուհետև հայկական բանակում 34 տարի զինվորական ծառայություն անցկացրած փոխգնդապետ Տիգրան Կոստանյանն ասում է. Ընտանիքի տեր են բոլորն էլ, չկա մեկը, որ ցանկություն չունենար գալու ու պաշտպաներ իր հայրենիքը։ Շարունակելով խոսքը, 58-ամյա պահեստազորայինը հպարտությամբ նկատում է, թե պետ օրեր առաջ են ստանձնել մարտական հերթապահությունը, այնուհանդերձ արդեն իսկ մերվել, դարձել են մի ընտանիք, պատրաստ ուսուսի պաշտպանելու իրենց վստահված սահմանահատվածը։ Բոլորս էլ հասկանում ենք, ինչի համար ենք ստեղ, եկել ենք պաշտպանել մեր հայրենիքը, մեր սահմանները։ Ճիշտ ասած, շուտվանից չէի մարտական դիրքերում եղել, մինչև Ավեսկի գալնել ուզեցել եմ գամ, ասենք այդ միտքի մեջ Պավեսկես եկել է։ Ապրիլյան մարտական գործողությունների եւ 44-օրյա պատերազմի մասնակից Արտակ Վարդանյանը շեշտում է. Մեծ պատրաստակամությամբ է ներգրավել հավաքին, իբրև պատերազմի անմիջական մասնակից լավ գիտի հավաքի դերն ու նշանակությունը։ Սաղս էլ ընտանիքատեր ենք, սաղս գիտակցում ենք, որ մի բրունստ ենք եղել այստեղ։ Մեր զինվորներին ենք դուխ տալիս, նախ առաջինը եկած օրվանից ասում եմ թե ջան ոնց եք, ասում եմ դուխով վարխեն եղեք։ Բաներ կա, որ նոր եմ սովորել ու շնորհակալ եմ այս հավաքների կազմակերպիչներին։ Առաջնագծում պատիվ ունեցանք ծանոթանալու նաև հանրակրթական դպրոցի ուսուցիչ Հայկ Մխիթարյանին։ 2 տարի առաջ նմանօրինակ, սակայն այն ժամանակ Երամսիա վարժական հավաքներին ներգրաված դրավարտին լեյտենանտի զինվորական կոչում ստացած պահեստազորայինը նկատում է, ի տարբերություն նախորդի, ներկայիս 25-օրյա հավաքների ձևաչափը առավել նախընտրելի է, զուրկ Երամսիա հավաքներին բնորոշ անհարմարություններից։ Որովհետև ընտանեկան խնդիրներ, ընտանիքի հետ կապված հոգսերը դժվար է 3 ամսում ասենք կուտակվում են, հետո խնդրահարույց իրավիճակներ են առաջանում, իսկ մի ամսում ինձ թվում է որևէ մեկը չի դժգոհի, որ նորմալ է, այս 25 օրը ինձ համար ավելի ընդունելի տարբերակ է։ Իմի բերելով ասվածը, սամանը ասկող պահեստազորայինները նկատում են, չնայած ժամկետային ծառայության հետ որոշ նմանությունների, այդուհանդերձ ներկայիս զգացումները քիչ այլ են։ Վստահեցնում եմ բոլորին, որ մենք կանգնած ենք ստեղ կանգնած են այն մարդիկ, ովքեր սիրում են իրանց հողը ու պետքա պաշտպանեն ցանկացած գնով։ Ինչ գնով է լինի, պետք է պայքարենք ու պաշտպանենք մեր սահմանները։ Հայկ, բոլորին եմ շնորհակալ։ Բարձր գնահատելով պահեստազորայինների մարտական հերթապահության իրականացման ընթացքում ցուցաբերած
սկսկոնությունն ու աջալրջությունը զորամիավորման հրամանատար Գնդապետ Սականյանը առավել աչքի ընկած պայստազորայիններին հենց մարտական դիրքում պարգևատրեց պատվոգրերով, մաղթեց բարի և արգասաբեր ծառայություն։ Ներսես Սիվանյան, Ռուբեն Մնասականյան, Զինուշ։ Մեր պատմության դժվարին և ճակատագրական պահերին հայկինը երբեք անմասն չի մնացել ոչ մի գոյապայքարից ու պատերազմից, ինչը ևս մեկ անգամ վկայում է նրա քաջության և խիզախության մասին։ Ընդ որում խրամատում, ռազմաճակատի նույնիսկ ամենաբարդ ուղություններում կանայք տղամարդկանց հավասար զենքը ձեռքին պայքարել են ազնվիրաբար, հանում մեր հայրենիքի խաղաղության և հարատևության։ Բացառություն չեն նաև 44-օրյա պատերազմը և սեպտեմբերյան մարտական գործողությունները, երբ խիզախ, համարձակ և հայրենասեր մի խումբ հայուհիներ չխնայեցին անգամ սեփական կյանքը։ Նրանք հայրենիքը վերդասեցին անձնական երջանկությունից և ընտանիքից, մինչև վերջին շունչը կրվեցին և պաշտպանեցին իրենց վստահված մարտական դիրքը։ Սեպտեմբերյան մարտերում բազմաթիվ սխրանքներ գործած, բայց ցավոք հավերժի ճամփան բռնած հերոսուհիների պատմությունը ներկայացվող տեսանյութում։ Հայ կնոջ հերոսական կերպարն ու նկարագիրը մեր պատմության բոլոր դժվարին շրջափուլերում բազմիցս ուրվագծվել է բացառիկ խիզախության ու քաջության օրինակներով։ Արցախյան առաջին պատերազմից մինչև քառորյա ու 44-օրյա պատերազմ և սեպտեմբերյան մարտական գործողություններ ապացուցեցին, որ հայ կանայք նույնպես հայրենիքի նվիրյալ պաշտպաններ են, որոնք անկախ մարտական խնդրի դժվարությունից և վտանգի աստիճանից պատրաստ են ռազմաճակատում անձնվիրաբար կռվել, պայքարել և տեր կանգնել հայրենի տանն ու հողին։ Մենք ինքներս ապրում ենք սահմանին, իմ տունը հենց սահմանին է, ես ապրում եմ և հպարտորեն եմ ծառայում, որովհետև դա իմ պարտքն է, իմ պարտականությունն է պաշտպանել մեր սահմանները, մեր տունը, մեր ընտանիքը, մեր երեխեքի։ Նվիրված ծառայում ենք, ինչ մեզանից կախված է, ամենայն դեպս անում ենք։ Եթե պետք եղավ, որ պետք է բարձրանամ դիրքեր, ես միշտ պատրաստ եմ։ Կին զինվորականի շուրթերից հնչող այս իրողությունը ակնհայտորեն վերընդգծվեց 2022 թվականի սեպտեմբերի 12-ի լույս 13-ի գիշերը, երբ հակառակորդը հայ-ադրբեջանական սահմանի միանգամից մի քանի ուղություններով նախաձեռնեց հերթական լայնածավալ ռազմական ագրեսիան։ Առաջնագծի ամենաթեժ կետերի էպիկենտրոնում տղամարդկանց կողքին, զենքը ձեռքին, կանայք էին, ընդ որում ոչ միայն զինվորականներ, այլ նաև կամավորներ։ Մաման ինձ զանգել է ամսի 12-ի գիշեր, այսինքն լույս 13 արդեն, ասեց հենց առաջի դրություն եղավ, գնալու եմ, ասի խնդրում եմ համբերի, մինչև առավոտ լույսը բացվի, նոր կհասկանանք ինչ անենք, ասեց չէ, ես հենց առաջի դրություն եղավ, մենք մեր ջոկատով գնալու ենք, ու գնաց։ 56-ամյա Սուսաննայի ռազմաճակատ գնալն անակնկալ չէր, Մարիամն արդեն սովոր էր, որ սահմանային առաջինիսկ լարվածության դեպքում մայրը դիրքեր է մեկնելու։ Ամեն պատերազմին ինքը կամավորական հիմունքներով գնացել է։ Սուսաննան հղի էր Մարիամով, երբ մասնակցել էր Արցախյան առաջին պատերազմին, որոշ ժամանակ անց իջել էր դիրքերից, ծննդաբերել կարճ ժամանակ հետո կրկին Արցախ մեկնել։ Ապրիլյան քառորյայի և 44-օրյա պատերազմի ժամանակ էլ Սուսաննան շտապել էր առաջնագից, թեև առողջական բազում խնդիրներ ուներ։ Իրանից էր դեր խփել ու հազիվ վերականգնվել էր, երբ որ գնաց կռվին, երկրորդ 19 թվին հազիվ վերականգնված վիճակ էր իր մոտ, որ վերջի ասեղը սրսկվավ ու գնում էր արդեն, ասում եմ դու նոր ես դզվել, ասում ընդեղ ես ինձի լավ եմ զգում, ընդեղ շունչը ստեղնա գալիս, ընդեղ ոտերս ուժա արնում, ասում ապոստ, որ եթում եմ ընդեղ արդեն ես ինձ լավ եմ զգում։ Նրանց տանից հեռանալիս մեզ հրաժեշտ է տալիս նաև Լիլուն, Սուսաննայի սիրելի շունը։ Նա սեպտեմբերի 14-ին ողջ օրը անհանգիստ հաչել էր, հենց այդ օրն էր զոհվել Սուսաննան։ Երբ սկսվեցին սեպտեմբերյան մարտերը, առաջնագծում էր նաև պայմանագրային զինծառայող սերժանտ Իրինա Գասպարյանը։ Մեծ սիրով ծառայում էր, չգիտեմ, ինձ էլ խորուրդ տվեց, որ մտնեմ ծառայեմ, որ ասում էինք մնա գումար տակում, ասում էր չէ, ես ավել լավ բարձրանամ դիրքեր իմ տղերքի հետ, քան մնամ ստեղ։ Իրինայի քույրը Հերմինեն սեպտեմբերի 13-ին նույնպես առաջնագծում էր մեկ այլ դիրքում։ Տարիներ առաջ հենց Իրինայի հորդորով էր զինվորագրվել ու այսօր քրոջ զոհվելուց հետո էլ շարունակում է ծառայությունը, նույնպիսի նվիրումով ու պատասխանատվությամբ, միշտ պատրաստ կատարելու առաջադրված մարտական խնդիրը։ Դեպքից հետո ուզում էի դուրս գայի, բայց հետո մտածեցի, որ մնամ ծառայեմ,
Ինչքան կարամ, այդքան կծառայեմ։ Մեծ սիրով ծառայում եմ։ 15-որ դիրքերում 15-որ տանը։ Այսպես էր Իրինա Գասպարյանը ապրում ու ծառայում հայրենիքին։ Հիշում է դուստրը ու շարունակում պատմել. Իր մայրը ոչնչից չէր վախենում։ 44-օրյա պատերազմի ժամանակ էլ մարտական հերթապահության էր ընդգրկված եւ մեկ օրով անգամ չի չավ դիրքերից։ Սեպտեմբերի 13-ին, երբ սահմանում ծայրահեղ լարված էր, Լիլիթը շտապ զանգել էր մայրիկին։ Իրինան հանգստացրել էր աղջկան, ասելով. «Ամեն ինչ լավ է»։ Դա նրանց վերջին խոսակցությունն էր։ Պահ գալի, որ չես հասկանում։ Ոնց են հայրենիքն ավելի շատ սիրում, քան տունը։ 44-օրյա պատերազմից հետո էլ որ ասեցին կազատվի, մի գնա էլ, ասում էր, «Չէ, ես չգնամ, այն մեկը չգնա, բա ով գնա»։ Իրինայի խիզախության ու նվիրյալ ծառայության մասին են պատմում ոչ միայն հարազատները, այլ նաև ծառայակից ընկերները։ Դիրքերում զգոնության, քաջության, կոչանողներից ամենաառաջիններից ինքն էր ու միշտ բոլորին էլ ասում էր, որ դիրքերը մեր տունն է, սկսվում է մեր տունը սահմանից։ Մելքոնյաների ընտանիքում հարազատի կորստի ցավն ու հպարտությունը կրկնակի են։ Իրար կողքի զինվորականի հագուստով քրոջ եւ եղբոր լուսանկարներն են։ Ալիսա Մելքոնյանը ապրիլյան քարորիա պատերազմում զոհված եղբոր, ենթասպա Գագիկ Մելքոնյանի հուղարկավորության օրը երթվել էր, որ վերջինիս կիսատ թողածը ինքն է շարունակելու։ Սակայն ճակատագիրը կրկնվեց, եղբորպես հերոսացավ հայրենիքը պաշտպանելիս։ Իրար հետ սովորում էին Վազգեն Սարգսյանը։ Դե որ աղբոր դեպքն էլ եղավ, արդեն ավելի շատ ցկտում ուներ էլի, շատ էր նվիրված, որ ասենք գալիս էր տուն, վաղթը որ ասենք ասում էր, այս երբ ես օրը անցնի, սմենս կա, որ բարձրանանք պոստեր, պոստում ավելի լավ էր զգում, քան տուն։ Ծառայությունից չէր հրաժարվում երբեք, անհնար բան էր, դիտի որ պիտի հրաժարվեր, անհնարին էր։ Սեպտեմբերյան մարտերի ժամանակ Ալիսայի հետ միասին նույն մարտական դիրքում էր նաև նրա զինակից ամենամոտ ընկերը՝ Գայանե Աբգարյանը։ Չէր ասի երբեք, որ իրան կին զին ծառայող է, մյուսները տղամարդ, որովհետև նույն խիզախությունը, նույն համարձակությունը, նույն պատրաստակամությունը իրանց մեջ էր, ինչ մնացածի։ Ինքը իր մանկության, իր ծնված օրվանից բայևիկ է։ Երբեք նրա դեմքի դիրքեր բարձրանում թե ինչն է։ Ես այսինքն կնճռոտ պաշ չեմ տեսել։ Մեկ այլ ձևերն է ապրում, մեկ այլ հոգեբանության վեր ապրում։ Գայանեի հայրը պահեստազորի մայոր է, երկար տարիներ որպես սպա ծառայելով զինված ուժերում մեծ հպարտությամբ ու ոգևորությամբ է պատմում աղջկա ծառայության, նվիրումի ու հայրենասիրության մասին։ Եվ չնայած դստեր կորստի ցավին, վստահ է, հայրենիքը պաշտպանելը յուրաքանչյուր հայի պատվի խնդիրն է։ Շուտով կլինեմ մի տարի հետո 70 տարեկան, բայց 70 կոպեկ չեմ զղջա իմ արյունը, որ ես տամ ես երկրի համար։ Յուրաքանչյուր հայ ծնված օրվանից մինչև իր մահվան օրը պարտական է սողի։ Ես միչև հիմա էլ չեմ հասկանում իր այդ որոշման, այդ խիզախությունը ասեմ, իր այդ հոգին ասեմ, այդ ինչ հոգի էր, որ առյուծի պես կանգնեց ու կռվեց։ Հայրենիքը պաշտպանելը սրբազան առաքելություն էր նաև Անուշ Ապետյանի համար։ 33 տարեկանում 3 անչափահասների մայր Անուշը, չլսելով որևէ մեկի հորդորները, մեկնեց առաջնագից, զոհվեց, մինչև վերջ պայքարելով, առանց երկմտելու իր առջև դրված մարտական խնդիրը պատվով կատարելով։ Շատ լավ է զգում, որ ծառայում էր ու կարում էր պաշտպանել մեր հայրենիքը։ Ապետյանը մարտական դիրքեր պետք է բարձրանար սեպտեմբերի 24-ին, սակայն երբ սկսվեցին մարտերը, նա սեփական կամքով որոշեց ժամ առաջ լինել մարտական ընկերների կողքին։ Նրան հետ չպահեց նույնիսկ իր խնամքին 3 անչափահաս երեխա ունենալու փաստը։ Իրան ասել էին, Անուշի, քո ժամանակը չմի հել, բայց այնքան էր իր հայրենասիրությունից, որ ինքը չնայեց ոչ մի բան։ Ծնողները հուզմունքով ու հպարտությամբ են պատմում նրա ծառայության ու մարտական կենսագրության ամեն դրվագի մասին։ Եկա մտավ դերս, հակած համազգեստը, ձերքս ինձ պարզես պաճան, ես ծառայում եմ Հայաստանի Հանրապետության։ Այսպիսին է մեր օրյա հերոսուհիների պատմությունը, անկոտրում կամքի, ոգու արիության ու հայրենանվիրումի վառ օրինակներ, որոնք մինչև վերջ հավատարիմ իրենց երթմանն ու առաքելությանը պատվով կատարեցին հայրենիքի իրենց վստահված սահմանի պաշտպանության խնդիրը։ Իրենց օրինակով ու սխրանքով շարունակելով մեր պատմության փառահեղ կին մարտիկների դարավոր ավանդույթը։ Հովհանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։
Խիզախ հայուհիների անմնացորդ նվիրումն ու քաջությունն այսօր էլ օրինակ եւ ուղենիշ է բոլոր այն աղջիկների համար, որոնք դեռ առաջին քայլերն են անում զինուժի շարքերում։ Նրանք քաջ գիտակցում են իրենց ուսերին դրված բարդ ու պատասխանատու առաքելությունը եւ պատրաստ են անձնվիրաբար ծառայելու հայրենիքին։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական եւ Արմենա Խամբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարաններում տղաների հետ հավասար այսօր ուսանում եւ կրթություն են ստանում նաեւ իգական սեռի ներկայացուցիչները։ Հրետանավորից միջև ավիացիոն մասնագետ եւ կապավոր։ Նրանք ընտրել են հայրենիքի պաշտպանի մասնագիտությունը եւ ջանք ու եռան չեն խնայում, որպեսզի իրենց հերթափոխը ստանձնելիս լինեն գրագետ եւ բանիմաց սպաներ։ Զինվորական համազգեստը ծնունդով Տավուշեցի 18-ամյա Մելինե Թամբրեզյանը մեծ ակնածանքով է կրում։ Մելինեն ավարտել է Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը, այնուհետև կրթությունը շարունակել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում։ Ընտրել եմ հրետանավորի մասնագիտությունը, ու շատ հետաքրքիր մասնագիտություն է, ու այստեղ այդքան էլ դժվար չի, եթե դու ունես կամքի ուժ։ Իսկ կամքի ուժ Մելինեն ունի, ասում է սերն ու նվիրումը հայրենիքի ու բանակի հանդեպ իրեն կոգնեն և կուղորդեն, պատվով անցնել իր ընտրած բարդ ու պատասխանատու ճանապարհը։ Շատ եմ սիրում իմ գործը, որովհետև իմ ուսերին կա մեծ պարտականություն ու իմ մասնագիտությունն եմ շատ սիրում, չեմ փոշմանում իմ մասնագիտությունը ընտրելուց, որովհետև դասերը անցնում են շատ հետաքրքիր։ Ուսումնական գործընթացը բուհում խիստ հագեցած է։ Լսարանային պարապմունքներում ստացած գիտելիքներն աղջիկն ամրապնդում է գործնականում մասնագիտական զենքի հետ ծանոթությամբ և ուսումնասիրությամբ։ Մենք դեռ առաջի կուրս ենք եւ չենք կրակել հրետանի, բայց մասնակցություն ենք ունեցել 4 կուրսի հրետանու կրակելուն։ Ուսման անբաժան բաղադրիչ է նաեւ ֆիզիկական պատրաստությունը, ինչը նույնպես չափազանց կարևոր է ինչպես տղաների պարագայում, այնպես էլ համազգեստ գրող յուրաքանչյուր աղջիկա համար։ Անում ենք բոլոր վարժությունները, ինչ կատարում են տղաները։ Աղջիկ կուրսանտը չի վախենում որևէ դժվարությունից, ասում է հետագա 3 տարիներն օգտագործելու է գիտելիքների պաշարը հարստացնելու համար, որպեսզի զինուժի շարքերը համալրելիս լինի իր գործին քաջատեղյակ սպա։ Պարտավոր ենք պաշտպանել մեր հայրենիքը, ցանկացած առաջադրված մեզ խնդիրը մենք պարտավոր ենք կատարել։ Զինվորական գործը որպես մասնագիտություն ու կյանքի ճանապարհ է ընտրել նաև Սաթենի Քասրաթյանը։ Լինելով զինվորականի դուստր, աղջիկն ինքնել շարունակել է ընտանեկան ավանդույթն ու ընտրել է հայրենիքի պաշտպանի ուղին։ Որ ամեն անգամ պապային տեսնում է այդ համազգեստով, սենց մեծ ցանկություն էր առաջանում, որ ես երբ պետք է կրեմ այս համազգեստը, միշտ իր համազգեստը կրում եմ, որ հայելու դիմաց ինձ օձիքս էի ուղում, գլխարկս էի դնում, ու այդ ընթացքից ասել եմ, որ պապ գոնե ես էլ էլի հագնեմ այս համազգեստը, չէ, բարդ ընտրություն բան, բայց դե որ ես իմ ցանկությամբ, իմ համառությամբ այսօր էստեղ եմ, երկրորդ կուրսում եմ ուսանում, իմ սիրելի մասնագիտությունն է, ամբողջ ճովին տարված եմ սրանով։ Սաթենիկը ռազմական ավիացիոն համալսարանի անօթաչու թրթյող սարքերի բաժնում է ուսանում։ Մինչ այդ սովորել է Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում եւ առաջին աղջիկ շրջանավարտներից է։ 16 օրվա ընդերեսան էի ու պատերազմը սկսվեց 2020 թվականին, ու այդտեղից ասում ես ամրապնդվեցի որոշման մեջ ու ցանկությունս դարձավ ավելի մեծ համազգեստ կրել, պաշտպանել հայրենիքի սահմանները։ Սաթենիկը բարձր առաջադիմությամբ է սովորում, ասում է քաջ գիտակցում է, որ այստեղ ստացած գիտելիքն է վաղը վճռելու զինված ուժերի հզորությունն ու թափը։ Առաջորեն հետևում եմ ամեն մանուկի, որովհետև եթե մանուկները հաշվի չառնենք, այդ մանուկից կարող է առաջանալ մի մեծ խնդիր, որը մեզ պետք չէ հաստատ։ Ուսմանը խիստ պատասխանատվությամբ վերաբերվող աղջիկը խոստովանում է, մեծ երազանք ունի, ոչ միայն որպես սպա է ցանկանում օգնել զինուժին, այլև նպատակադրվել է հետագայում ինքն էլ անօթաչու թրչող սարքեր նախագծել։ Սաթենիկի խոսքով տղաների միջավայրում գտնվելը նույնպես խնդիր չէ, բոլորի հետ ընկերացել է և հենց նրանց օգնությամբ էլ հաղթահարել է ուսման 2 տարիների դժվարությունները, վստահ է ծառայությունը նաև կնոջ համար է։ Եթե սիրում ենք մեր հայրենիքը, պատրաստ ենք, որ մեր ողջ ուժն ու եռանդը ներդնենք մեր հայրենիքի պաշտպանության մեջ, որպեսզի կարողանանք ամուր պահել մեր սահմանները։ Հայրենիքի նպատակադրված ծառայելու մեծ ցանկություն ունի նաև Եստեր Կիրակոսյանը։ Եստերը Տավուշի մարզից է եկել ռազմական ավիացիոն համալսարան, ասում է երազանքներ դառնալ ռազմական օթաչու, բայց կյանքն այլ բաներ նախատեսել իր համար։ Մանկությանս երազանքն է եղել, որ օթաչու դառնայի ու որոշեցի այդ երազանքը իրականացնեմ։ Եկա, բայց օթաչու ընդունվել չստացվեց, ընդունվեցի անօթաչու թրչող սարքերի բաժին։
Թեև ընտրածը բարդ մասնակիտություն է, բայց անօթաչու թրչող սարքերի լավ մասնակետ դառնալու ցանկությունն ավելի մեծ է, խոստովանում է աղջիկը և վստահեցնում. Ջանք ու եռան չի խնայում գիտելիքներով զինվելու, զենքի բոլոր նրբություններին և սարգացման միտումներին տիրապետելու համար։ Բնականաբար ժամանակ է պետք, այսինքն պետք է շատ առնչվենք մեր տեխնիկայի հետ, որ կարողանանք նրա ամեն ինչը իմանալ։ Այդ գործում մենք մեր խմբով միշտ իրար օգնում ենք ու ամեն ինչ լավ ստացվում է վերջում։ Եստերի խոսքով ավիացիոն համալսարանը մեծ ընտանիք է, բոլոր դժվարությունները հաղթահարում են միմյանց սատարելով և աջակից լինելով։ Այստեղ կան հրաշալի մարդիկ և մեկս մյուսի թիկունք լինելով փորձում ենք առաջ գնալ, շնասնել մեր հայրենիքը։ Իսկ հայրենիքը շնասնելու համար յուրաքանչյուրն իր դիրքում պետք է անձնվիրապար ծառայի։ Եստերը վստահ է, երբ ստանա սպայական ուսադիրները, պատվով կստանձնի իր առաքելությունը։ Կփորձեմ լինել լավ հրամանատար իմ ենթականերին, տրամադրել այն ամբողջ գիտելիքները, որ ես ունեմ, և փորձել նրանց սովորացնել սիրել հայրենիքը, սիրել իրենց շրջապատը։ Հետաքրքրություններն ավիացիոն համալսարանում եստերի համար բազմաթիվ են։ Նա նաև սպորտի սիրահար է և հասցրել է արժանանալ դասային որակավորման կրծքանշանի։ Կուրսանտ Կիրակոսյանը վստահ է, թե իր ուժերի, թե մեր բանակի ու հայրենիս պաշտպանի ոգու արիության ու կամքի վրա։ Պիտի ոտքի կանգնենք ու առաջ շարժվենք, և բոլորից վերջնանպատակը պիտի լինի հզոր հայրենիք կառուցելը։ Լաուրա Մամյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք դրվագների համառոտ և մեկ տեսաշարով։ ԱՊՀ մասնակից պետությունների պաշտպանության նախարարների խորհրդի 2023 թվականի աշխատանքային պլանի համաձայն ապրիլի 3-ից 6-ը խորհրդին առընթեր մարզական խորհրդի հերթական նիստը կազմակերպվել և անցկացվել է Երևանում։ Քննարկվել են ոլորտին առնչվող մի շարք կարևոր հարցեր՝ մրցաշարերի անցկացման ժամկետները, մրցումների կանոնադրությունները և այլն։ Միջոցառման մասնակիցներն այցելել են Հայաստանի պատմամշակութային վայրեր, եղել հայոց ցեղասպանության զոհերի ուշահամալիրում։ Անձնակազմի հանգիստ ու ժամանցը կազմակերպելու, մշակույթի և արվեստի արժեքներին հաղորդակից դարձնելու նպատակով այս տարվա առաջին երանցյակի ընթացքում կազմակերպվել են զինված ուժերի զորամասերի զինծառայողների, նրանց ընտանիքների անդամների այցելություններ, մշակութային օջախներ։ Ավելի քան 1000 զինծառայողներ են այցելել Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի, Սունդուկյանի անվան ակադեմիական, Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոններ, Արամ Խաչատրյանի անվան համերգասրահ, Կամերային երաժշտության ազգային կենտրոն։ Ծրագիրը կլինի շարունակական, երկրորդ երամսյակում նախատեսվում են նաև այցելություններ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի թանգարաններ։ Ապրիլի 7-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում կանանց ներգրավման խթանումը թեմայով քննարկում։ Հնչել են ելույթներ կանանց զինվորական ծառայության խթանման, կին զինծառայողների դերի բարձրացման վերաբերյալ։ Ելույթները և դրանցում առկա առաջարկությունները կամփոփվեն և կներկայացվեն Պաշտպանության նախարարին։ Արտաշատի Ամոխ Ղարազյանի անվան դրամատիկական թատրոնում տեղի ունեցել մերօրյա անմահ հերոսների մեծարման հուշ ցերեկույթ։ Միջոցառումը նվիրված էր 2022 թվականի սեպտեմբերի 12-ի լույս 11-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերի սանձազերծած լայնածավալ ռազմական ագրեսիա հետևանքով Հայաստանի ինքնիշխան տարածքը պաշտպանելիս զոհված քաջերին։ Հուշ ցերեկույթն ավարտվել է մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած բացառիկ քաջության, արիության համար հայրենիքի պաշտպաններին հետ մահու պարգևատրելու և պետական պարգևները նրանց հարազատներին հանձնելու արարողությամբ։ Ապրիլի 4-ին Երևանի Խաչիկ Սամուելյանի անվան 47 դպրոցում անցկացվել է 44-օրյա պատերազմի ընթացքում անմահացած ժամկետային զինծառայող Հրաչիա Գաբրիելյանի նվիրված հուշ ցերեկույթ։ Դպրոցի աշակերտներն ու ուսուցչական կազմը վերհիշել են իրենց դպրոցի սան, Հայաստանի Մշամարտի ազգային հավաքականի անդամի մասին դրվագներ, ներկայացրել հատվածներ նրա կարճ, սակայն հագեցած կենսագրականից։ Նույն օրը Հրաչիա Գաբրիելյանի անունով է անվանակոչվել դպրոցի վերանորոգված մարզադահլիճը։ Այդ մասին վկայող ցուցանակի բացման պատիվը վերապահվել է անմահ հերոսի մայրիկին։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում տեղի են ունեցել բանակային ձեռնամարտի առաջնության ուսումնական զորամասերի փնջի մրցումներ, որոնց ներգրավված էին նաև ռազմական համալսարանի կուրսանտները։ Ըստ քաշային կարգերի ծավալված թեժ մրցապայքարում ընտրվել և պարգևատրվել են լավագույն մարզիկները։ Նրանցից կազմված հավաքական թիմը առաջիկայում կմասնակցի զինված ուժերի բանակային ձեռնամարտի առաջնության եզրափակիչ փուլին։ Առաջին անգամ եմ մասնակցում այս մրցաշարին և կարևորում եմ այս մրցաշարը, քանի որ ես ներկայացնել եմ իմ համալսարանը և պետք է բարձր պայեմ համալսարանիս անունը և պատիվը։ Տպավորությունը շատ լավ է և ամեն ինչ անելու եմ, որ եզրափակիչ փուլին առաջին տեղը զբաղեցնեմ։ Գրավել եմ առաջին տեղը, սկզբում եղավ համալսանի կազմով, համալսանի կազմում որպես գրավեցի առաջին տեղը 70 կիլոգրամային քաշում։ Շատ ուրախալի է, որ ռազմական համալսարանում տեղ ունենում
պարապմունքներ, ջուդոյի, սամբոյի, ինչպես նաև ձեռնամարտի պարապմունքներ, եւ այդ արդյունքները մենք ավելի ենք դրանով ոգեշնչվում այս համալսարանում սովորելու համար։ Գաղտնիք չէ, որ հայրենական մեծ պատերազմում հայ ժողովուրդն ունեցել է իր ահռելի ներդրումն ու ակտիվ մասնակցությունը։ Այս մասին փաստում են ոչ միայն վիճակագրությունն ու բազում հերոսապատումները, այլև հենց կենթանի լեգենդները, պատերազմի հայ վետերանները։ Ցավոք նրանց թիվը տարեստարի պակասում է, իսկ նրանք, ովքեր մեր կողքին են, արդեն տոնում են իրենց մեկդարյա հոբելյանը։ Այդ վետերան հերոսներից մեկն էլ Վարո Սավետիսյանն է։ Պատերազմի վետերանն իր ծննդյան օրը Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հրամանով պարգևատրվել է Հայկական բանակի 30-ամյակի խորհրդանշական մեդալով։ Իր մարտական կենսագրության նշանակալի էջերի և հիշողությունների մասին Վարո Սավետիսյանը կիսվել է մեր գործընկեր Ներսես Իվանյանի հետ։ Մեծ հայրենականի ախտանակից շուրջ 8 տասնամյակ անց Վարոս Պապը պահարանից հանում է մեդալների ու շքանշանների տոպրակը, խնամքով դնելով սեղանին փնտրում ու գտնում է այն մեկը, որը գնահատում ու համարում է ամենաթանկը։ Ես ազատ վագու։ Թերեգետի Փարսերովկայ ժամանակ ես կարողացա մի մեծ ջոկատ անցկացնել անվնաս։ Դրա համար այդ մեդալը ստացա։ Իրոք մի հոգի զոր մենք չտվեցինք։ Վերիշելով երկրորդ համաշխարհայինի դրվագներն ու կորցած մարտականակերներին Վարոս Պապին նկատում է. Ոչ մի ազգ հայրի պես չեն կրվել հանուն հայրենիքի, հանուն սովետական միության։ Հրամանատարները մեր հայրին մատով ցույց են տալիս, օրինակ վերցրեք Խուդոյանից, Հասինշանից։ Շարունակելով խոսքը, մեծ հայրենականի վետերանը խոստովանում է. կան պահեր, որոնք երբեք չեն ջնջվի հիշողությունից։ Դրանցից մեկն էլ Մարշալ Հովհաննես Բաղրամյանի հանդիպումն էր առաջնագծում կրվող հայազգի զինվորականների հետ։ Իհարկե հավաքեց հայրին, խոսեց հայրի հետ, քաջալերեց, ասավ հայրի պատիվը բարձր պահեք, բարձր է եղել, ավելի բարձր պահեք։ Վերադառնալով հայրենի գյուղ, Վարո Սավետիսյանը զբաղվել է մանկավարժությամբ։ Երկար տարիներ Ջրազատ համայնքի դպրոցականներին ուսուցանել է հայոց պատմություն և ռազմագիտություն առարկաները։ Արցախյան ազատամարտի տարիներին էլ գյուղի ազատամարտիկների հետ շտապել է երասխավան, ուժերի ներածին չափով օգնել է ռազմաճակատ մեկնող կամավորականներին։ Արտաշատը մի տանկ ուներ, Լայերտը մեր ուղղմիրեն, սպարապետ էինք ասում, տանկի վրա նստած հուպտվեց գնաց, արդեն անցնում էր, բաղրանշանները թույլ չտվին, ասեն չի կարելի։ Այդ բախտորոշ օրերից 30 տարի անց էլ փողոցում հանդիպելով Հայկական բանակի զինվորականներին չի կարողանում թաքցնել հիացմունքի ու հպարտության զգացումը։ Հայ զինվորին ես պարծենում եմ, որ նման երիտասարդներ ունենք, իմ թոռներն էլ, թորից տղան էլ վիրավորեց այդ պատերազմում։ Ծորը, այո, նա էլ վիրավորեց այդ պատերազմում, այդ 40-օրյա պատերազմում։ Իդեպ, մեր նկարման օրը ապրիլի 3-ին լրացավ Վարոս Պապիի ծննդյան 100 ամյակը։ Այդ կապակցությամբ նրան անակնկալ էր սպասում։ Բարձր գնահատելով ձեր ավանդը, ձեր արածը, մեր հայրենական մեծ պատերազմի ժամանակ, մենք բոլորս երախտապարտ ենք, և որոշումը կայացրել նախարարի հրամանով ձեզ պարգևատրում ենք 30 ամյակի մեդալով։ Նավերլավ։ Շնորհավորում եմ։ Սասիվը։ Առողջ լինեք, կարևորը։ Նման օրինակ ուշադրության և գնահատանքի դրսևորումը անգին է, առավելևս իր տարիքում, նկատում է Վարոս Պապն ու հղում իր միակ և նվիրական մաղթանքը։ Ես ձգտում եմ և բարեմաղթում եմ, որ մենք ունենանք ամուր, կարգապահ, լավ բանակ, մեր հույս ու հավատը մեր բանակն է տաղաճան, մեր բանակը։ Ներսես Իվանյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Հայ առաքելական եկեղեցին նշում է 5 տաղավար տոներից մեկը՝ Հիսուս Քրիստոսի հարության տոնը կամ ինչպես ընդունված է անվանել Սուրբ Զատիկը։ Կարնանային այս գեղեցիկ տոնի խորհուրդն ու ազգային ավանդույթների պահպանման կարևորությունը մեր հայրենիքի ապագա պաշտպաններին ներկայացնելու համար օրերս Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան է այցելել զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Մովսես Վարդապետ Սարգսյանը։ Տեսանյութը առանց մեկնաբանության։ Օրինակ սպաներ, շատ սիրելի կուրսանտներ, այսօր Զատիկ է մեր Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Հարության
տոնն է։ Մեր եկեղեցու 5 տաղավար տոներից երկրորդն է։ Գիտեք, Հիսուս Քրիստոս ծնվեց, մեր նման մարդ դարձավ, չարչարվեց, խաչվեց, մահացավ և հարություն առավ, և դրանով Վերստին մեզ փրկության հույսը տվեց, փրկության ճանապարհը բացեց, հաշտեցրեց բնությանը մարդկության հետ, Աստծուն մարդկանց հետ։ Հարության տոնը այս առումով մեղքի ու մահվան նկատմամբ հաղթանակի տոնն է։ Քրիստոսի հարության պարտվեց չարը, պարտվեց մահը, պարտվեց մեղքը և մահը դադարեց սպառնալիք հանդիսանալ մեզ համար։ Այդ առումով հարության տոնը հաղթանակի տոն է։ Մեր ազգն էլ շատ խաչելություններ է տեսել, շատ չարչարանքներ է տեսել, բայց հարության հույսով միշտ կարողացել է դուրս գալ բոլոր դժվարություններից, կարողացել է հաղթանակ տանել, դարձյալ։ Ուրեմն հարություն, հայություն և հաղթանակ, այս հարության տոնն էլ թող մեր ազգին, մեր բանակի բոլոր զինծառայողներին տա այդ ոգին, այդ կամքը, նվիրումը, հույսը ապագայի նկատմամբ, որ դարձյալ մենք պիտի հաղթանակներ ունենանք Հիսուս Քրիստոսով, մեր Աստծով։ Շնորհավորում եմ բոլորիդ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հրաշափար հարության Սուրբ տոնի կապակցությամբ և փոխանցում եմ ձեզ ավետիսը Սուրբ հարության։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Որոնյալ է հարությունը Քրիստոսի։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Որոնյալ է հարությունը Քրիստոսի։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Որոնյալ է հարությունը Քրիստոսի։ Ձեզ և մեզ մեծ ավետիս։ Եթերում զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, բանակային նորություններին ծանոթացեք նաև առցանց սոցիալական մեդիա հարթակում։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին, կրկին առանձնացնելով և ամբողջացնելով զինվորական առօրյային վերաբերող կարևոր թեմաները։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։